Չհասկացա, ես որոշել ես ամեն օր քաղմասում լինես։ Հիմա ո՞ւմ ես ծեծը։ Ոչ մեկ են ես անգամ ես ոչ մի կապ չունեմ։ Այն անգամ է դու կապ չունեիր։ Գամ։ Չէ, պետք չի մանվել, ես ընդամենը ցուցմունք եմ տալու ու վերջ։ Ցուցմունք։ Այդ տղա, ես կարո՞ղ եմ ոտդ խայսյատ դառնա, քեզանից զգուշ մնանք երևի, հա։ Մանվել։ Հալա թուլացի մի հատ կատակի մանա։ Տիկեսա գա։ Պետք չի մանվել։ Թող գա, պետք չլինի։ Չէ, չի հաշիվը։ Մորացա հարցնեմ, որ բաժնումա։ Մի հատ զանգի մացի, որ բաժնումա, գնա տես ինչ ա եղել։ Ոնց քաղմասում ախպեր։ Սրան պետք կապենք բոյի, թե չէ որ սենց գնաս քննի չա դառնալու։ Լավ դես էլն եմ ախպեր։ Այս մենակ ստե կարաս գլուխանես։ Ես խեմ գլուխանում, փողը տանսին թո աշխատեն էլ։ Եկ զանգը։ Լևոն, Լևոն վեր կաց, Լևոն, Լևոն ժամը 10-ն արդեն, ինչ 10-ն ուշացել եմ, հա, դու հետ երեք քանիսին ես եկել, որ այսօր էլ կարողանաս արթնանալ։ Չեմ հիշում։ Իսկ ես հիշում եմ, Լուսադեմին, Լևոն։ Լևոն, դու ես ինչ ես անում, արդեն երկրորդ գիշերն է, ես կես մարդ եմ դառել, Լևոն։ Լևոն, որտեղ էիր, որ ժամը 6-ին ես գալիս տուն։ Դու քիչա չգիտեմ ուր ես, մի հատ էլ Սեդային ես հետը տանում։ Լևոն, Սեդայի մայրն էր գիշերը զանգել ու հարցնում էր, թե Սեդան ուր ա։ Սերժանտ, ազատ ես։ Տեղը լավ է, ոնց որ, այո։ Լսի։ Չեմ բողոքում։ Ահա։ Դե որ այդքան դուրդ եկել ա, կարաս շարունակ ես քեզ։ Նենց պայս, ոնց որ եք պահեցիր ու քո ասածին մնաս, իսկ ես իմ հերթին, նենց կանեմ, որ դու ամբողջ կյանքում կվայելես ես լրախտային պայմանները։ Ջան, ոնց ես? Լավ եմ, դու? Լավ։ Ես նոր ես գալիս։ Հա։ Ասենք ինչ եմ հարցնում, առավոտից ստեղ կանգնած եմ, Լևոնն էլ քնած ա մնացել, գործության չի կարողանում արթնացնի։ Հա, գիտեմ, Լևոնը առավոտը նոր տուն ա գնացել։ Առավոտը, ինչի՞։ Օրերեք մի հատ իսկական սարսափ կինո էր։ Ինչ ա եղել, Միլեն։ Նոր չգիտեմ ինչից սկսեմ։ Ընկեր Պետրոսյան, ասա Լուսնի ջան։ Ընկեր Պետրոսյան, ես զանգահարեցի Լևոնին, ինքը ասաց, որ հենց հիմա գալիս է, քնած էր մնացել, ու Սեդան էլ ասաց, որ ինքը ի վիճակի չի դասի գալու։ Ես այդպես էլ գիտեի, երեկվա դեպքից հետո այդպես էլ մտածում էի, որ Սեդան չի ուզի դպրոց գալ,
Milena nu are mai ecelen, băi, Surene, ce-că? Porțeles băgeai în zanghel. De ha, ochi angeatața băgeai în zanghel. L-am găsit mă tot că zanghel. Ies dunele în zanghel, Sureni mama n-a să-ți vorin că arăuțeam de proța gândața-l. Ești ca să țiri vrei ce ecel? Ești n-a să-ți voci. Da, și-a dat presă. Mai chel, e vor că ce-că în chel, Petrosea. Arta că da să ia ce. Ինձ ոչ մի բան Սուրենի չկա։ Սուրենը։ Ես էլ չէի շատ տարօրինակ դարձել։ Անդադար լարված է, անդադար ինչ-որ մտքերը ուրիշ տեղ այդ են նույնիսկ դասի անստաց։ Ես անհանգստանում եմ։ Անր, դու Սուրենի մայրը չես։ Եթե երեխայիդ ինչ-որ խնդիր կա, զանգի ծնողին ասա, թող զբաղվան իրենց երեխայով։ Չեն էլ, այդպես չի կարելի։ Գուցե այնպիսի մի բան է, որ ծնողին պետք չի ասել։ Ես պիտի իմանամ ինչ պատահում։ Լավ էլի Անր։ Ինձ քո օգնությունն է պետք։ Ինչ արանել։ Արմանն ինձ ամուսնության առաջարկություն արել։ Եվ ես չգիտեմ ինչ պատասխանեմ։ Պատմելու շատ բան չկա։ Իրանք եկան, կռիվ սկսվեց, վերջն էլ գիտեք արդեն։ Լավ, հետ լավ ես ասում, հետ տենց է։ Բայց դու կռվի մեջտեղից ես պատմում։ Սկզբից եմ պատմում։ Այդ կռիվը աղջկա համար է, Սեդայի։ Սեդան ստեղ կապ չունի։ Մի հատնայի։ Ես ինչը։ Ցուցմունքա, Սեդայի ու են բարի մատուցովը։ Պատկերացնում ես, երկուսն էլ նույն բանն են գրում ու նաև թե ոնց դու ամեն ինչ թողեցիր ու վազեցիր Սեդայի համար կռիվ անելու։ Հիմա ինչ, դուրդ գալիս ա, որ ես պատմեմ։ Դե որ սեղ գիտես էլ ինչ ես հարցնում։ Դե իմ իմանալը ուրիշ ա, քո ասել գրելը լրի ուրիշ։ Տղա ջան, ես այնքան բան գիտեմ, որ դու չես էլ պատկերացնում, ու եթե չես ուզում ամբողջ կյանքում ստեղ մնաս, գրի այն, ինչ եղել է իրական։ Հավատա այդ առաջին հերթին, հենց քեզ է պետք։ Եվ ախր որ տենց բան կար, ինչի մի վերանից չասեցիք։ Արդ է ինչ ասեի։ Միլ, ես մեմ այդ ընկեր Պետրոսին հետ խոսեմ, թող քեզ թույլ տա գնաս այդ դայ մոտ, լավ։ Հա, այդ անպայման։ Գնա, հետո մենք էլ կմիանանք։ Լևոն հիմա արդյունքին դատելու են, հա։ Անպայման։ Չվատա։ Ես էլ եմ նեղում, չէի սպասում արդյունից նման բան։ Բայց զարմանալին է նա, որ ինքը իրենից գոգոհ ասում է, որ չի փոշմանել իր արածի համար։ Լավ, քուն չեղավ են, մեղքր է տղին։ Գիտեմ արդ, դրա համար ուզում եմ այդ Մահավելի հետ խոսում։ Մահավելի հետ ինչ։ Մահավելի փաստաբանին հիշում ես, ինքը շատ լավ մասնակետ է։ Խոսում կարող եմ համաձայնվել Արտյոմի Կոնստանտին ինքը վարի։ Լևոն։ Դու շուտ կգաս հետո։ Մի երկու դասնուստամ կգամ, ինչ է։ Չէ, ուղղակի ուզում եմ, որ շուտ գաս։ Տեսա մի քանի դասնուստամ կգամ։ Լավ, ես հիմա գնամ ընկեր Պետրոսյանին հետ խոսում, դու էլ դասի գնա։ Հա, լավ։
El ուրիշ բան չգիտես? Դուր չի գալի? Չէ. Այդ էլ արդեն քո պրոբլեմն է։ Գևոր, կարի մի բան պայմանավորվենք, հա? Ես ու դու? Հա, ես ու դու, քանի որ նույն տանն ենք ապրում, արի մեկս մեկին չխանգարենք ու խնդիրներ չստեղծենք։ Լսի, չխանգարելը որն է, արդեն քո ներկայություն ինձ խանգարում է։ Այդ արդեն քո պրոբլեմն է։ Սենց, հա։ Հա։